Դաշնակահարների տաղանդը պատանեկության տարիքից է նկատվում, բայց իմ հաջորդ զրուցակցուհին հատուկ տաղանդ ունի։ 21 տարեկանում նա հասցրել է 40 միջազգային հեղինակավոր մրցույթների դափնեկիր դառնալ։ Եվա Գևորգյան, դաշնակահար, կոմպոզիտոր, դիրիժոր, Աուրա Նովա նվագախմբի հիմնադիր ու գեղարվեստական ղեկավար։ Կարդացել եմ, բայց չգիտեմ, արժի հավատալ այդ թվերին, թե ոչ, քանի որ անիրական են թվում։ Գրված էր, թե դուք հանդես եք եկել 36 նվագախմբերի հետ, թե աշխատել եք ավելի քան 60 դիրիժորների հետ։ Ե՞րբ եք այդքանը հասցրել։ Ես չեմ հաշվել։ Շնորհակալ եմ, որ ասացիք։ Հիմա կիմանամ։ Կարծում եմ, այո, այդ թվերը մոտ են իրականությանը։ Նույնիսկ գուցե այսօր արդեն ավելի մեծ են այդ թվերը։ Դե մանկուց եմ աշխատում։ Ինքս էլ չեմ նկատում, թե ինչպես է առաջ գնում իմ կարիերան և որքան են ընդլայնվում հորիզոնները։